արշավել են Կովկաս, վիկինգները հասել են մինչև Կովկաս, վիկինգները։ Նույնիսկ քաղաքը չեմ հիշում, Պարտավ կարծեմ, հա, հիմա Ադրբեջանի կազմում այդ քաղաքը, գյուղաքաղաք է, այդտեղից վերցրել են, տարել են։ Դվինից, Անիից, այդ ամեն ինչը վիկինգները որ տարել են։ Ու ես սա խոսում եմ ոչ թե հայերեն լեզվով, ինչ-որ մի տեղից ինչ-որ մի բան եմ կարդացել, ես սա խոսում եմ շվեդական աղբյուրների եւ նորվեգական աղբյուրները, որոնք ես թարգմանել եմ։ Շվեդներն ասում են, դուք տես նայել եք վիկինգների գերեզմանակարերն ու հայկական խաչքարերը։ Վիկինգները արտատպել են խաչքարերը, դարձել են իրենց գերեզմանները։ Նույնիսկ մեկի մասին կարդացի վիկինգների առաջնորդն ու մի քիչ այստեղ ավելի լեգենդի պես է հնչում դա, որ այդ արշավանքների ժամանակ սիրահարվում է հայոց արքայադստերը, բայց արդեն թալանված, այդպես ավարը ամեն ինչով, հա, նավերով հասնում են հետ Շվեդիա, այդ ամեն ինչը թողնում են տեղ, այդ վիկինգը նորից հետ է գալիս հայոց արքայադստեր հետևից եւ